Նախկին փոխվարչապետ Վաչե Գաբրելյանը տնտեսության մեջ ոգևորությունից բացի կառուցվածքային էական բարեփոխումներ չի տեսնում։ Նրա խոսքով տնտեսությունում դրական տրամադրվածություն կա փոքր եւ միջին բիզնեսի մոտ։ Նրանք ըստ փոխվարչապետի հավատում են աճելու հնարավորությանը։ Մեծերի մոտ ես էական շարժ չեմ տեսնում, տնտեսական աճ կա, տնտեսական աճի թվերը ես արդեն ասել եմ, որ իմ կարծիքով որոշակի վերանայման կարիք ունեն ելնելով ստվերային տնտեսության հաշվարկից, բայց միևնույն ժամանակ սպասել, որ մի տարում էական կառուցվածքային բարեփոխումներ պետք է լինեին, էլի իրատեսական չէր։ Վաչե Գաբրելյանը հայտնեց, որ հարկային օրենսգրքով շահութահարկի եկամտահարկի արտոնությունները էական ներդրումների գեներացիա չեն կարող լինել։ Ներդրումային միջավայրի տեսակետից չեմ կարծում, որ հարկային արտոնությունները, ասենք 2%-անոց էական փոփոխություն են մտցնելու, չի նշանակում, որ նրանք ունենալու են վնասակար ազդեցություն։ Սա այլ խնդիր է եւ հիմնականում այլ խնդիրների հետ է կապված։ Կարևորագույնը իմ ասելով, իմ կարծիքով շուկայի չափն է, դրանից բացի կան իրավական կարգավորումների խնդիրներ, դատարանների խնդիրներ եւ այլնի խնդիրներ։ Կառավարությունը որոշեց նվազագույն 55,000 դրամ աշխատավարձը 13,000 դրամով բարձրացնել։ Լրագրողները հետաքրքրվեցին, նախորդ կառավարությունը չուներ այդ հնարավորությունը։ Գաբրելյանը հայտնեց, որ այդ ուղղությամբ դեռ հաշվարկներ է անում։ Շուրջ 55-60 միլիարդ է, 55-60 միլիարդը բարձրացնելու համար որտեղ է, ես դեռ չեմ կարող ասել, ձեր հարցինի պատասխան հնարավորությունը կար թե չկար։ Որոշ պատգամավորներ, հեղինակներ է նախագծի, հայտարարում են, որ իրականում ծախսելինելու է 6 միլիարդ, եղած օրենսգրքի փաթեթում ես չեմ կարող այդ 6 միլիարդը տեսնել։ Վաչե Գաբրելյանը հայտնեց, որ համագործակցում է կառավարության հետ իր հնարավորությունների չափով։ Հարցին՝ կառավարությունից պաշտոնի առաջարկ ստացելը, Գաբրելյանը չպատասխանեց։ Նաիրի Մուրադյան, Գևորգ Միքայելյան, ժամը լրատվական։